Ինչպես դուք նշեց, ավելի շատ անդրադառնալ խմբի գործունեության խոչընդոտների պրակտիկ օրինակներին, դրսևորումներին, որպեսզի նաև ընդհանուր պատկերը բարձր լինի։ Հասարակական դիտորդների խումբը գործում է արտադրության նախարարության լիակատարական հիմնարկներում և մարմիններում հասարակական վերահսկողության իրականացման կարգը և հասարակական դիտորդների կազմը սահմանելու մասին գործում է այն հրամանով։ Հրամանի 11-րդ կետը մասնավորապես նշում է, որ խմբի անդամները իրավասու են անարգել այցելել լիակատարական հիմնարկներ և մարմիններ իրավական կարգավորումներին, Ռոբերտո մի փոքր ուշադրի մանրամասը կարդադառնա, սակայն խնդիրը այն է, որ ավելի քան 10 տարվա գործունեության ընթացքում խմբի աշխատանքները անչափով չեն խոչընդոտվել, ինչ չափով 2016 թվականից սկսեցին խոչընդոտվել, և դա հիմնականում պայմանավորված է հատկապես քաղաքական հնչեղություն ստացած պլանավորված անձանց հետ կապված իրավիճակը մշտադիտարկելիս քրեական հիմնարկներում, խնդիրը այն է, որ մասնավորապես այդ պլանավորված անձանց վրա քննիչի կողմից սահմանված ամբողջ աշխարհի հետ կապ արգելելու այդ քննիչի արգելակը տարածվում էր նաև հասարակական դիտորդների խմբի վրա և այդ պլանավորված անձանց հարազատների կողմից ստացած ահազանգելի դեպքում, երբ դիտորդների խումբը այցելում էր քրեական հիմնարկներ, հաստատի դիտորդների չէին թույլատրում հանդիպել այդ կալանավորված անձանց և փորձել բացահայտել այն խնդիրները, որոնք կապված են վերջիններիս իրավունքների մշտադիտարկման հետ։ Եթե փորձենք անդրադառնալ ստատիստիկ տվյալներին, 2016 թվականի ընթացքում խումբը կատարել է 94 այցելություն, և այդ 94 այցելության 89%-ի դեպքում խմբի աշխատանքները խոչընդոտվել են։ Բոլոր դեպքերում խումբը համապատասխան գրություններով հիմել է արտադրության նախարարություն, սակայն հիտապատասխանների հիմնական տրամաբանությունը եղել է այն, որ քրեական հիմնարկի վարչակազմի գործողությունները փոխել են օրենսդրության պահանջներից, իրավաչափել և հետևաբար չի բավարարվել խմբի պահանջը, այն է համապատասխան քննություն իրականացնել և համապատասխան պատասխանատվության ենթարկել խմբի աշխատանքները խոչընդոտելու հետ կապված։ Նույնը շարունակվել է նաև 2017 թվականի ընթացքում, խումբը ներկայացրել է ընթացիկ հաշվետվություններ, գրություններ և պրակտիկանում միգուցե դեպքերը միփոքր ավելի տարբեր են եղել։ Եղել է դեպք, երբ փաստաբանը իր պաշտոնյալի երաշխիքների պաշտպանության հետ կապված խնդիր է եղել, դիմել է խմբին, բայց խումբը փաստացի չի կարողացել այցելել քրեական հիմնար, որովհետև անկա եղել նույն քննիչի արգելանքը։ Կամ եղել է դեպք, երբ ուրեմն դիտորդների խումբը այցելել են քրեական հիմնար պլանավորված անձի տեսակցելու համար, սակայն դարձյալ նույն հիմնավորումով խմբի աշխատանքները խոչընդոտվել են։ Սակայն այստեղ հետաքրքրական է այն, որ նույն պլանավորված անձանց թույլատրվել է հանդիպել, այսինքն այդ ազգային ժողովի պատգամավորների հետ, բայց դիտորդների խմբի դեպքում հանդիպելը, տեսակցելը չի թույլատրվել, այսինքն ստացվում է, որ փաստացի այդ խոչընդոտումը, զամանակապահումը տարածվել է միայն դիտորդների խմբի նկատմամբ։ Եվ եղել է նաև դեպք, երբ մամլում տարածվել հրապարակում այն մասին, որ պլանավորված անձը որոշակի դժգոհություններ ունի պահման պայմանների հետ կապված, խումբը ուրեմն քրեական հիմնարկը, սակայն քննիչի արգելանքի պատճառով չի թույլատրվել հանդիպել։ Երբ խումբը ներկայացրել է, որ առանց դիտարկելված անձի ծանոթություն է հայտել, առանց դիտարկելված անձի դիտարկելու պահպան պայմանները, վարչակազմի կողմից հնչել այդ պատասխանը, որ պլանավորված անձը դերժանվել է դուրս գալ խցից, բայց հետագայում դիտարկելված անձը պարզաբանել է, որ պարզապես իրեն չեն ներկայացրել, որ դիտորդներ են ցանկացել կապույտը դիտարկել, այլ պարզապես ասել են, որ պետք է ունենան դուրս գալ խցից։ Եվ հաշվառվելով այն համապատասխանը, որ նման չափով խմբի աշխատանքները խոչընդոտվել են, դիտորդների խումբը հարցում է ուղարկել քրեական հիմնարկ, հասարակած 2017 թվականի առաջին կիսամյակի վերաբերյալ, բացելու համար, թե որքան կալանավորված անձանց վրա կա տեսակա քննիչի արգելանք, և
ըստ հարցման պատասխանի, ուրեմն 93-ը կանոնավորված անձի վրա եղել է քննիչի արգելանքը եւ վիճակագրական, այսինքն դեռ եթե առանձին քննակատարողական հիմնարկներով նայում ենք, ամենաշատը եղել է նվարաշեն քննակատարողական հիմնարկում 48, այն հետո Երևան կենտրոն քննակատարողական հիմնարկում 20, Արմավիրում 9, դատապարտյալների հիվանդանոցում 7, Վանաձորում 4, Դրամանում եւ Արտաշենում 2 անգամ, Գորիսում 1. Աբովյան եւ Արտի քաղաքական հիմնարկներում նախաքննական մարմնի կողմից հարցված ժամանակահատվածում տեսակցությունների նկատմամբ սահմանափակում իրավված կանոնավորված անձինք չեն պահվել։ Այս դեպքը բնականաբար դարձավ հաջողություն է, որովհետեւ ստացվում է, որ այս անձանց եւ բնականաբար նաեւ նրանց խոցակիցների մարդու իրավունքների շատ խախտումների մշակիտակման հետ կապված ոչ խոչընդոտների է պահվել խումբը, այսինքն փաստացի խումբը զրկվել է պահման պայմանների, ծննդի եւ այլ եւ այլի հետ կապված, ուրեմն ձեռքերի մշակիտակումից։ Այսպես ձեռքերի իրականում 19 թվականին դարձյալ շատ են եղել, բայց խնդիրը նաեւ այն է, որ այս նույն հատ տենդենսը շարունակել է պահպանվել նաև 2018 թվականին։ 2018 թվականից նաև մեկ օրինակ բերեմ, հասանք ես ասել, որ կանոնավորված անձ օրինակ պատժանացում է, բայց դարձյալ խմբի չեն թույլատրել հանդիպել նաև այդ պայմանները դակելու համար։ 18 թվականի վերաբերյալ մինչ հիմա ուրեմն ունեցել ենք 2 ահազանգ, 2 ահազանգի հետ կապված այլ խումբը հաշվետվություններով դիմել արդարադատության նախարարություն, սակայն պատասխանը մի հոկտեմբերի 22-ին է եղել այցելությունը և պատասխանը եղել է այն, որ վարչակազմի գործողությունները իրավաչափեն։ Հաջորդ այցելությունը եղել է 2018 թվականի հունիսի 6-ին, դիտորդները այցելել են Երևան կենտրոն քննակատարողական հիմնարկ, դարձյալ քննիչի արգելանքի պատճառով աշխատակիցները չեն թույլատրել տեսակցել կանոնավորված անձին և ընթացիկ հաշվետվությամբ դիտորդները դիմել են արդարադատության նախարարին պարոն Արտակ Զեյնալյանին և պատասխանի բովանդակությունը, այսինքն 2016 թվականի պատասխանի բովանդակությունը ուղղությամբ պահպանվել է նաև վերջին պատասխանի դեպքում, փաստացիորեն նույնն է և այն է, որ հասարակական դիտորդների նկատմամբ իրավապահության պահանջներից է բխում այն, որ այդ արգելանքը պատճառով չեն կարող նշված կանոնավորված անձանց հետ հանդիպել նաև դիտորդները։